Հարկ իսկույն սիրներս այս հրաշալի օրվա համար, ես ուզում եմ ձեզ հետ կիսվել մի քիչ արտնությունից, խոսել արտնության մասին և հավատացած եմ, որ բոլորս կլինենք դրանով օրտնված և արտնություն և ավետարանը տարածել։ Գիտեք, այս վերջերս մի հետաքրքիր բան կատարվեց ինձ հետ, որ իրականում ես գիտեմ դա տիրոջ ձեռքներ։ Ես ժամանակ առ ժամանակ, երբ որ աղոթք եմ անում Հայաստանի համար, հայ ժողովրդի համար, տերը տեսիլքներ ացյուս տալիս։ Եվ այս անգամ տեսիլքի մեջ էի, և ոնց որ ասած տերը շատ ուժեղ իմ սրտում դրեց, որպեսզի խոսեմ, որ արտնություն ժամանակը վերջանում է և գալիս է զարթունքի ժամանակը։ Գիտեք, հետաքրքիր բան, որ տերը բացեց, ցույց տվեց ինձ, որ արտնություն մենք արդեն ոնց որ ասած պարիները, որ արտնության մեջ ենք, որովհետև եկեղեցին փոքրիկ էր, չկար կամ մի քանի օքի, հետո մարդիկ ապաշխարեցին, արտնություն վերապրեցին, և Հայաստանում կարելի ասել այն ժամանակ, որ ես ապաշխարեցի, տիրոջ եկա, գլոբալ արտնություն էր, որ մարդիկ գալիս էին, հավատացյալները արտնանում էին, ոնց որ ասած կոմունիստներից հետո ես ապաշխարել եմ 88-ի վերջում, և դրանից հետո ոնց որ ասած շատ մարդիկ տիրոջն էին գալիս, սկսած որ ես եկա, և այդ շաբաթներից հետո անց լիքը մարդ գալիս էր եկեղեցի և տիրոջը կյանքները տալիս էին։ Իհարկե մենք դա կոչում ենք արտնություն, և դա կար արտնություն, և դա աղոթքների պատասխաններ, մենք կարող ենք տեսնել, թե ոնց են մարդիկ բժշկվում, ոնց են մարդիկ ազատագրվում։ Իմ առաջի ծառայությունը, երբ որ ես գնացի եկեղեցի, և ինչ նկատեցի, և ինչ տեսա եկեղեցում, որ իհարկե եկեղեցի ասելը դա մարդկանց հավաքույթ էր, բայց ոչ թե շենքեր, որովհետև դա կոմունիստական ժամանակաշրջանն էր, և կոմունիստները հավաքվում էին կոմունիստական ժամանակաշրջաններում, հավաքվում էին անտառում, բացատում, դա գերեզմանոցի մոտ էր, և ես, երբ որ գնացի այնտեղ, պատկերացրեք, ծառից կաստիլներ էր կախված, հենապայտեր էր կախված պատից, ծառներից, ոնց որ տոնացարը այդպես զարդարված լիներ, մահակներ, հենապայտներ, տարբեր տեսակի վկայություններ էր կպցրած, որ մարդիկ բժշկվել էին, այդ ժամանակ մարդիկ եղել էին բժշկված։ Ինձ համար իհարկե դա ոնց որ ասած մի նոր աշխարհ լիներ, սենց շշմած նայում էի, իհարկե շշմած նայում էի, թե ես ինչ կատարում, ասեցի սա ինչ է, ասում դե մարդիկ բժշկվել են, ես շատ հեշտ հանգիստ պատասխանեցի, որ մարդիկ բժշկվել են, բայց պատկերացեք ինձ որպես աշխարհիկ մարդ, ինձ համար ոնց որ ասած դա ոնց որ ես ուրիշ աշխարհում լինեի, և դրանից հետո մի մարդ եկավ, ասեց, որ դա ես եմ, որ բժշկվել եմ, ոտքերս ասեց իմ չէր կարող շարժվեր, հիմա ես վազում եմ, և իհարկե սկսեց թռչկոտել, վազել, և մի կին այնտեղ կանգնած վկայում էր, որ իր ամուսնուն բանտ էին նստացրել, և ձեթը իր տունը չէր վերջանում, իհարկե այդ ժամանակ բանտ էին նստում հավատքի համար, և ասեց ձեթը չի վերջանում, ես ոնց որ կես լիտր ձեթ ունեի ու մինչ հիմա օգտագործում, ես ասեցի, բայց դուք սուտ եք խոսում, ասես սուտ չեմ խոսում, արի ուտես իմ տունը, որ ես միշտ օգտագործում, իմ ձեթը չի վերջանում։ Այդ ժամանակ մեկը նույնպես վկայում էր, որ իհարկե իր մոտ վառելիքը չի վերջանում, մեկը իր մոտ ուրիշ բան չի վերջանում։ Ինձ համար դա մի նոր աշխարհ էր, և ես այդ օրը տիրոջ կանչը լսեցի, մի եղբայր քարոզում էր, եկեք ինձի բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես հանգստություն կտամ, ես չհասկացա ոնց, ես վազեցի և կանգնեցի մի եղբոր դիմաց, որը ապաշխարության էր կանչում, նա քարի վրա էր կանգնած պարզապես, և ես այդ օրը իմ կյանքը տվեցի Հիսուսին, ես իմ կյանքը տալով Հիսուսին, ես ոնց որ ասած վերածնվեցի, ուշադրություն դարձրեք, ոչ թե ես արտնություն վերապրեցի, այլ վերածնվեցի։ Այդ ժամանակ հավատացյալները տեսնելով ապաշխարող մարդկանց փառք էին տալիս Աստծուն և գոհանում էին Աստծուց, և դրանից հետո իմ կյանքը նորոգվեց, ես սկսեցի նոր ձևի մտածել, նոր ձևի ապրել, միացա հավատացյալների խմբին, որի մեջ պատկանում եմ մինչև այսօր, և որի ես երջանիկ եմ և ուրախ եմ իմ քույր եղբայրների համար, որ կան։ Գիտեք, արտնությունը կախված չի վերածնունդի հետ, բայց նույնպես կապված է վերածնունդի հետ, ներեցեք, արտնությունը կապված չի վերածնունդի հետ, որ մարդիկ վերածնվում են, գիտեք ինչու դա կախված չի, որովհետև վերածնվել ու արթնանալ, զարթնել, դա տարբեր բան է,
Կար ժամանակ, որ մենք տեսնում ենք երեխան ծնվեց, վերջ, արդեն երեխան կա, բայց ժամանակ առ ժամանակ ինքը քնում է, քնից արթնանում է։ Բայց հնարավոր չի վերածնունդ վերապրել, եթե մեկ արթուն չի արթնանում։ Հնարավոր չի կինը ծննդաբերի առանց արթնանալու քնի մեջ, պարզապես ծննդաբերի, իհարկե, եթե չեմ խոսում վիրահատությունների մասին։ Ծննդաբերելու համար անպայման մարդ պետք է զար դեր ինքը, ոնց որ ասած, վերածնվի, ծնվի։ Հիսուս ասեց, որ Նիկոդեմոսի հետ խոսելուց ասեց, որ ամեն մի մարդ պետք է ինքը վերածնվի նույնպես։ Եվ ես այդ օրը վերապրեցին վերածնունդը, բայց շատ հավատացյալներ, նրանք այդ օրը ապրեցին, ոնց որ ասես, արթնություն, որ մարդիկ մեզ մոտ ծնվում են։ Եվ այդ օրվանից սկսված մարդիկ էին գալիս Աստծուն, ոչ թե իմ միջոցով, այլ եկեղեցին հզոր, զորավոր էր, և նրանք քարոզում էին, մարդիկ ավելանում էին։ Ամեն շաբաթ կիրակի ծառայությունների ժամանակ, որ անցներ ծառայություններ, մարդիկ ավելանում էին, հավատացյալներ ավելանում էին։ Դա 88-89 թվականներն էր։ Հետո սկսվեցին տարբեր ծառայություններ, փողոցներում ծառայություններ, ավետարանչություններ, և մենք վկա ենք, թե ինչքան մարդիկ էին ապաշխարում և իրենց կյանքը տալիս Հիսուս Քրիստոսին։ Հետո սկսվեց մեր եկեղեցին, և մեր եկեղեցին նույնպես աշխարհից մարդիկ շատ ապաշխարում էին։ Մենք քարոզում ենք փողոցներում, Երևանի փողոցներում ենք քարոզում տարբեր տեղեր, և մարդկանց թիվը գնալով շատանում և մեծանում էր։ Իհարկե դա, ոնց որ ասած, մեծ արթնություն էր մեզ համար և վերածնում հավատացյալների համար։ Եվ հիմա այս վերջերս, իհարկե, ես տեսիլք տեսա տիրոջից, որ վերջանում, այսինքն Հայաստանում արթնություն եղել է, ոչ թե վերջանում, արթնություն եղել է, արթնություն մարդիկ վերապրել են, բայց հիմա եկել է զարթունքի ժամանակը։ Հետաքրքիր է, որ երկուսն էլ արթնանալու հետ կապ ունեն, արթնանալու միտքը երկուսն էլ, բայց արթնություն և զարթունք տարբեր հասկացողություններ են։ Այսինքն, եթե արթնություն քնիցը արթնացար, պարզապես նստեցիր, ապա զարթունքը մի քիչ ավելի խորն է, և զարթունք նշանակում է, որ քո միտքն է արթնանում։ Դա ռեֆորմացիայի պես մի բան է, որ զարթնում է քո մտածելակերպը, զարթնում է քո հոգևոր վիճակը, զարթնում է քո, իհարկե, ամեն մի բան դեպի Տերը։ Այսօր հավատացյալների թիվը շատ է Հայաստանում և հայ ժողովրդի մեջ, բայց կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ մենք պետք է ազգային զարթունք վերապրենք, այսինքն մտածելակերպի փոփոխություն, զարթնել, արթնանալ։ Եվ ես ձեզ մի քանի տեղեր եմ պատրաստել, որպեսզի խոսամ, բայց շատ կցանկանայի այսօրվա խոսքը սկսեի հրաշալի մի պատմությունից, որը կոչվում է «Անարակ որդու վերադարձը»։ Եվ ես կընթերցեմ ձեզ համար մի դրվակ, այսինքն այդ առակը, և հետո կբացատրեմ։ Սա գրված է Ղուկաս ավետարան 11-րդ գլուխ, 15-րդ գլուխ, 11-րդ խոսքից։ Եվ ասես, մի մարդ երկու որդի ուներ, և նրանցից փոքր ասեց, որ հայր, տուր ինձ ինչ որ բաժին կհասնե ինձ ստացվածքից հետ, և նա ապրանքը բաժանեց նրանց, և շատ օր չանցած փոքր որդին ամեն բաներ ժողովեց, հեռու երկիր գնաց, և այնտեղ իր ստացվածքը վատնեց անարակ ապրելով։ Եվ երբ բոլորը հացրեց, սաստիկ սով եղավ այն երկրում, և ինքը սկսեց չքավորել, և գնաց այն երկրի քաղաքացիներից մեկի մոտ մտավ, և նրան ուղարկեց իր հանդը, որ խոզարացեցնի։ Եվ նա ցանկանում էր իր փորը լցնել այն եղջյուրները, որ խոզեր ուտում էին, բայց ոչ ոք չէր տալիս նրան։ Եվ ինք իրան գալով ասեց, քանի վարսկան ունի հայրը, իմ հայրը հացով լցված, և ես այստեղ սովամահ կորչում եմ, վեր կնամ գնամ իմ հոր մոտ, և նրան ասեմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առջև, այլևս արժան չեմ քո որդին կոչվելու, ինձ քո վարսկաններից մեկի պես արա։ Եվ վեր կացավ, եկավ իր հոր մոտ, և դեռ նա հեռու էր, հայրը տեսավ նրան, գուտը շարժեց և վազեց, նրա վզովը ընկավ և համբուրեց նրան, և որդին ասեց նրան, հայր, մեղանչեցի երկրի դեմ և քո առաջին, այլևս արժան չեմ քո որդին կոչելու։ Եվ իհարկե շարունակությունը, հայրը ընդունում է որդուն և ասում է, «Եզը մորթեք, քեֆ ենք անելու, որտև իմ որդին կորած էր և վերադարձավ»։ Իհարկե հայրը այստեղ ընդունում է որդուն որպես ոչ թե ծառա և որդի, բայց պատմությունը ինչու՞մն է, որ ապրում էին ընտանիք հայրը երկու որդիների հետ, և որից մի օր որդին մոտենում և ասում է, «Տուր ունեցվածքը, ինչ որ ինձ պատկանում է»։ Այսինքն դուք հասկանում եք, որ խոսում է ժառանգության մասին, և այդ ժամանակ իհարկե մեր ձեր արևելքում, ինչպես և հիմա էլ, ժառանգություն էին բաժանում իրանց տղաներին, որդիներին,
նա ժառանգությունը վերցնելով չի սպասում հորը, որ հետո ինքը գտա, ուզում է շտապ։ Գիտեք, մի ուրիշ խոսքով, եթե խորը մտածենք սրա մասին, նա ասում է, էլ չեմ կարողանում սպասեմ, երբ ես դու մահանալու, հիմա եմ ուզում գնամ լավ ապրելու։ Եվ ասում է, գնաց հեռու երկիր, վերցրեց իրա փողը, հայրն է բարի էր, գիտեք ինչ, հայրը ուներ զորություն իր մեջ, փող գումար վաստակելու, ժառանգություն հավաքելու։ Երբ որ ինչ որ մի հայր ունի ժառանգություն վաստակելու, ժառանգություն բարձրացնելու ունակություն, մի փորձեք նրա մոտից գնալ, որովհետև կյանքը դեռ չի վերջացել, ավելի լավ է նրանից սովորել ամեն ինչ։ Գիտեք, այս մի երկու տարի առաջ ես հավաքել եմ մեր երիտասարդներին և մի հարց տվեցի, ասեցի, ով է ցանկանում բիզնեսմեն դառնա, հաջողակ մարդ դառնա, մեծահարուստ դառնա կամ կյանքում ինչ-որ հաջողությունների հասնի։ Եվ պատկերացրեք, չկար մեկը, որ ձեռք չբարձրացներ, բոլորը ձեռք բարձրացրեցին։ Ասեցի, իսկ ով է ձեզանից եղել, որ գնացել է ինչ-որ մեծահարուստի մոտ, թեկուզ եկեղեցու բիզնեսմեններից կամ մեկին, ասել է, գիտես ինչ, քո մեքենան կլվանա, ինչ պետք է կանեմ, փող կտլինեմ, մենակ ինձ սովորացրու, թե ոնց հաջողակ դառնա։ Կա տես մարդ, և ոչ ոք ձեռք չբարձրացրեց ցավոք սրտի։ Գիտեք, շատ անգամ մենք ուզում ենք հաջողակ դառնալ, բայց մի օր շուտ ուզում ենք հաջողակ մարդուց պոկվել գնալ, այսինքն, բայց գիտեք, հաջողությունը նրա մեջ է, որ մնաս հաջողակ մարդու կողքը։ Իրականում նորից կրկնում եմ, հաջողությունը նրա մեջ է, որ մնաս հաջողակ մարդու կողքը։ Եվ այսպիսով, որդին չուզեցավ մնա հաջողակ մարդու կողքը, նա փորձեց գնալ, բայց որդին ողջ իր կյանքում ինչ էր կարողացել, մենք ինչի էր կարողացել հասնել, որդին իր կյանքի ընթացքում կարողացել էր հասնել մենակ փող վաստակել, փող ծախսելու, ոչ թե գումար վաստակելու, այդ գումարները ծախսելու էր կարողացել մենակ հասնել դրա։ Եվ իհարկե մենք տեսնում ենք պատմությունը, որ նա գնաց գումար, ինքը գումար հավաքել չգիտեր, բայց գումար ծախսել գիտեր։ Երիտասարդները շատ անգամ մտածում են, իրանք շատ բան կարող են, բայց բացի գումար ծախսելուց ոչ մի բան չեն կարողանում անել։ Բայց եթե գումար վաստակել գիտես, դու ուրեմն դա մի պարգև է, որ եկել է քեզ վրա։ Իհարկե հայրը որդուն տալով այդ ամեն ինչը, ասեմ ձեզ, ինքը չաղկատացավ, ինքը ավելի ժամանակի մեջ ավելի հարստացավ, որտեղ ծառաներ ուներ ամեն ինչ։ Եվ որդին գնաց, գիտեք, գումարներն էլ ունեն մի սենց ունակություն, երևակայի բոլորը գիտեք տենց գումարների ունակությունը, իրանք շուտ վերջանալու ունակությունն են։ Եվ իրանք շուտ արագ վերջացան նրա մոտ։ Եվ իհարկե, ինչ պետք աներ, գնաց խոզ արած ասնելու, մեկի մոտ մտավ, ասես խնդրում եմ ինձ տվեք խոզ արած ասնեմ։ Գիտեք, Հիսուսը սա պատմում է հրեաներին, որոնք ընդհանրապես խոզին անգամ մոտիկ չեն գալի, այսինքն նա իջել էր շատ ներքև, նա իջել էր շատ ներքև, մենք ասում ենք պլենդուզից ցած էր, ներքև էր իջել, և խոզ արած ասնելու ժամանակ ասեց, հայրս այնքան ծառաներ ունի, գնամ նրանց ծառաներից մեկը լինեմ, նրանց ծառաներից մեկի պես լինեմ, և ասեմ էլ արժանի չեմ լինել քո զավակը, ես խնդրում եմ քեզ, որպեսզի քո ծառաներից մեկ անես։ Եվ հայրն էլ տեսավ որդու վերադարձը, վազելով գնաց նրա վզով անգավ և ասեց, որդիս վերադարձա։ Այսինքն, մինչ զուտ միտքը ձեզ ասեմ ձեզ երես, միգուցե այսօր ինձ մեկը դիտում է, և դու հորից արդեն շուտվանից հեռացած ես, հեռացել գնացել ես, բայց եկել է ժամանակը, որ պիսի դու վերադառնաս հոր մոտ, և ոչ թե մեղքերիդ մոտ, այլ հոր մոտ։ Անարակ որդին ինչ արեց, նա հեռու երկիր գնաց, չնայած շատ փոքրիկ էր այդ տեղը, իհարկե մերձավոր արևելքում էր, հեռու երկիրը որն էր այդ ժամանակ, ես չգիտեմ, բայց պարզ հասկանում եմ, որ հորից հեռու գնաց, հոր հայրական տնից հեռու գնաց, հոր ներկայությունից հեռու գնաց ինքը։ Եվ այսպիսով ծանր ապրելով վերադարձավ հոր մոտ, և հայրը նրան ընդունեց, բայց ինչ կատարվեց այստեղ, տեսեք, 17-րդ խոսքը ասում է այսպես, և ինքը իրան գալով ասեց, քանի վարձկան ունի իմ հայրը, հացով լցած, և ես այստեղ սովամահ կորչում եմ։ Սա իրականում արթնություն է, սա իսկ իրականում զարթունք է, որ նա վերապրում է, այսինքն մինչև այսօր չէր հասկացել, մինչև այդ օրը չէր հասկացել, հանկարծ նրա մտքով մի բան անցավ, քանի հացու, քանի ծառա ունի իմ հայրը, ինչ եմ ես անում։ Գիտեք, Աստծո խոսքը ասում է այստեղ 17-րդ խոսքով, ինքը իրան գալով մտածեց։ Շատ անգամ սիրելիներս, մենք մեզ կորցնում ենք, ինքը իրան գալով մտածեց։
Շատ անգամ իրականում մենք կորած ենք եւ սա տեսնում եմ, որ նա զարթունք վերապրեց։ Ես չեմ կարող ասեմ, որ նա վերածնվեց, որտեղ նա ծնված էր հորմոտ արդեն։ Նա չծնվեց, նա չվերածնվեց, նա պարզապես զարթունք վերապրեց, եւ մտածեց, միտքը փոխվեց, մտքի փոփոխությունը դա այնքան հզոր մի բան է, եւ ապաշխարության մի մասը կոչվում է մտքի փոփոխություն։ Միտքը երբ որ մեր փոխվում է, Եվ ասեց, ինչքան մարդ կա այնտեղ, գնամ, որս կողք կնստեմ։ Հարցը ցակում, ինչի մինչև այդ օր նա ինքը իրան չէր եկել, որտեղ ամեն մարդ ունի իր ժամանակը։ Այսօր մեր ազգը, հայ ժողովուրդը, ես հավատացած եմ, որ ունի աստծուն գալու ժամանակ, զարթունքի ժամանակ, որպեսզի փոխվի մեր մտածելակերպը, որպեսզի փոխվի մեր սիրտը, մեր կյանքը չարից դեպի բարեն։ Հպարտից դեպի խոնարհությունը, սևից դեպի սպիտակը, չսիրողից դեպի սիրողը, սա կոչվում է զարթունք իրականում, որ մենք պետք է վերապրենք։ Եվ այսպիսով, սիրնես, անարակ որդու վերադարձը մեզ ցույց է տալիս, որ ինքը թեկուզ վերածնված էր, բայց ինքը հոր հետ չէր, ինքը ծնված էր, բայց հոր հետ չէր, ինքը արթնացած էր, բայց հոր կողք արթնացած չէր, ինքը իր արթնությունը դեպի ուրիշ երկիրն էր։ Եվ այդ ուրիշ երկրի մեջ ինքը զարթունք վերապրեց եւ գնաց իր հոր մոտ եւ դարձավ իրական զավակ։ Հավատացած եմ, որ նա զարթունքը կպահեր։ Խոսելով մեր ազգի մասին, հայ ժողովրդի մասին, ես ձեզ կասեմ, դեռ մեր պապերը վերածնվել են հեթանոսությունից դեպի քրիստոնեություն։ Հետո մենք արթնություն ենք վերապրել, ժամանակ առ ժամանակ արթնություն ենք վերապրել եւ Քրիստոսին մեր սրտերում ընդունելով մենք էլ ծնվել ենք, վերածնվել ենք, բայց հետո արթության մեջ եղել ենք, եկել է ժամանակ 10 տարի, 15 տարի, 20 տարի, մենք սարել ենք մեր կյանքով, հոգևոր կյանքում սարել ենք, բայց գիտեք, ասեմ ձեզ, այս կյանքը կարճ է եւ շատ շուտ է վերջանում։ Այս կյանքի գայթակղությունը, կյանքի ամեն տեսակի, գիտեք ինչ, փայլուն, կյանքի փայլը շատ անգամ տանում է մեզ ուրիշ տեղ։ Աստծո խոսքը ասում է, որ լայնա ճանապարհը, որ Քրիստոսն է տանում, իսկ նեղա ճանապարհը, որ Քրիստոսին է տանում։ Որ ճանապարհն ենք այսօր մենք ընտրում։ Գիտեք, երբ որ զարթնում ես, արթնանում ես, կամ զարթունք ես վերապրում, ցավոք սրտի գիտեք, զարթունք միշտ վերապրում են մարդիկ, ովքեր սուք են տեսնում, ովքեր դժվարություն են տեսնում, որ ասեն, հերիքա էլի, այս աշխարհում մի լավ բան չկա, հերիքա էլի, այս աշխարհում ընդհանրապես մի հաջողություն չկա, ինչ եք ասած սուտ է, եւ գիտեք ինչ, ծերերը շատ անգամ կասեն, սա սուտ է։ Սողոմոնը օրերից մի օր, գիտեք ինչ, մեծ գումարներ ունելով, ծախսերով մի բան ասեց, ամեն ինչ ունայ, նաեւ կամ աշխատանք, եւ վերադարձավ տիրոջը, դա կոչվում է զարթունք։ Օրինակի համար Սողոմոն ինքը վերածնված էր, ինքը աստծուն գիտեր, բայց օրից մի օր զարթունք վերապրեց, ինքը ապրում էր իր կյանքով ոնց ուզում էր, բայց օրից մի օր զարթունք վերապրեց եւ մի բան մտածեց, ասեց, ամեն ինչ սուտ է, համ աշխատանք է, մենակ տիրոջից պետք է վախենալ, պետք է շարժվել տիրոջով։ Ահա եւ սիրելիներս, իմաստը զարթունքի։ Մեր ազգը այսօր վերապրել է շատ սուկ, վերապրել է շատ ցավ, եւ գիտեք ինչն է ամենացավալին, որ կապա, գիտեք ինչ, վերապրում է, շարունակում է վերապրել, երբ որ նա մեզ նորությունները ամեն ժամանակ վախ, սարսափ, հարձակումներ, եւ սա կամ բերի, կամ կարող է բերի, որ մենք ավելի չարարանք բոլոր մարդկության հետ, կամ էլ կարող ենք զարթունք վերապրել, դառնանք ամենաերջանիկ մարդը եւ բոլորը փրկված լինեն։ Կարծում եմ, տիրոջ ընտրությունը մեր կյանքի համար զարթունք վերապրելն է, որովհետեւ եթե դա չներ, Տերի մեջ չէր խոսի, չէր ասի, արթնությունը դուք եկեղեցում վերապրեցիք, եկել է զարթունքի ժամանակը։ Եվ այսօր մենք պետք է զարթնենք ու տիրոջ հետ լինենք։ Առաջին Կորինթացիների մեջ գրված է այսպես. Առաջին Կորինթացի 15:33-34 խոսքերը, Առաջին Կորինթացի 15:33-34 խոսքերը. Մի խաբվեք, չար ընկերակցությունները ապականում են բարի վարկը, արթուն կացեք արթնությամբ եւ մեկ մի գործեք, որովհետեւ մի քանիսը Աստծո մասին տգետ են, այս ձեզ ամաչացնելու համար եմ ասում։ Տիրոջ խոսքը ինչ է ասում, ասում, մի խաբվեք, չար ընկերակցությունները ապականում են բարի վարկը,
ստուգեք ինչպիսի ինտերակցիաների մեջ եք եւ հետո շարունակում արթուն կացեք ոչ թե ասում եք ես ձեզ կարթնացնեմ խոսք ասում արթուն կացեք այսինքն մենք ենք ընտրում արթուն մնալը եւ շարունակում մեղք մի գործեք որտեղ մի քանիս աստծո մասին տգետ է գիտեք շատերը իհարկե ասելով որ մենք աստծուն ճանաչում ենք մենք աստծուն գիտենք շատ տգետ է մեղքերի մեջ ասում են գիտես ինչ կա աստված մեզ ներում աստված մեզ պահում է բայց աստված ուզում է որ մենք մարդ լինենք որ այս աշխարհը փոխում է մարդ լինենք որ ոչ թե ամբողջ օրը ասենք մեղ գործեզինք ների մեղ գործեզինք ների որովհետև գիտեք նույն աստծո խոսքի մեջ մենք տեսնում ենք որ մեղքերը մարդուն գտնում են նույնպես ապաշխարությունն է մարդուն գտնում այսօր շատերը տարապում են դժվար կյանք են գիտեք պատճառը շատ անգամ տնտեսական է չի կամ էլ մի բան պարզապես մեղքերը մարդկանց գտնում են և այսօր մեր սրտերը շատ ուժեղ բաց պետք է լինի, որ ոչ թե մեղքի մեջ մտնենք, այս սրբության մեջ։ Ասում եմ, մի քանիսը տգետ է։ Այսօր տգիտությունը, քրիստոնեական տգիտությունը այն աստիճանի է հասել, որ շատերը աստվածաշունչ չեն կարդում։ Աստվածաշունչը իրենց համար դարձել է պարզապես եկեղեցական գիրք, բայց ոչ իրենց գիրքը։ Գիտեք, ես երբ որ տիրոջ եկա ապաշխարեցի, մի քույրիկ կարելի էս խոսում էր եւ ասում էր որ աստվածաշունչը դա քեզ համար է գրված աստվածաշունչը նամակ է դեպի քեզ եւ գիտեք դա այնքան ուժեղ խոսքեր էր այնքան զորավոր խոսքեր էր եւ ես այդ օրս հլա աստվածաշունչը դեռ աստվածաշունչը չկարդացած սիրալվեցի աստծո խոսքի վրա եւ երբ որ ես կարդացի ավետարանը դա զարթունք է ինձ համար իհարկե։ Միանգամից ասեմ, թե չունենք այնպես հնարավորություն ավետարան կարդալու, չկար պլանշետները, չկար հեռախոսը եւ չկար տպագրած ավետարան, որովհետեւ այդ ժամանակ կարող են ձերբակալել ավետարանի համար։ Թափուն են բերում։ Եվ մի ավետարան կար, մենք երիտասարդներով, եթե այդ ժամանակ երիտասարդ էի, մոտ 22-23 տարեկան, երիտասարդներով մենք հերթով կարդում ենք, մի օրին հերթներ, մյուս օրին նրա հերթներ։ Եվ հիշում եմ, որ առավոտը տենց 6-ին արթնանում էի, ասում է հերթս եկավ, մի րոպե չէի ուզում ուշացնել, վազում էի, որպեսզի իմ աստվածաշունչը վերցնեմ իմ ձեռքերի մեջ, ավետարանը եւ կարդամ եւ բերում էի, գիտեի, ունեի 24 ժամանակ, հետո ինձից հետո ուրիշ նկարը վերցրի, կարդա եւ ողջ գիշերվա մեջ քուն չկար, մենք արթուն էինք մնում, իրականում զարթուն էինք մնում, որպեսզի ավետարանը կարդանք։ Կարդում է ավետարանը։ Որից մի օր գիտեք ինձ նվիրեցին աստվածաշունչ արտասահմանից բերել են աստվածաշունչ մի 10 հատ ու բաժանում են եւ առիթ եղա որ մեկ ինձ նվիրեն դուք չեք պատկերացնի ոնց էի գրկել այդ աստծո խոսքը եւ ման է գալիս եկա տուն ու գիտեք իմ աստվածաշունչը եկեղեցական ճանապարհից դուրս եկավ ու դարձավ իմը Շատերի համար Աստվածաշունչը, Աստծո խոսքը դա եկեղեցական գիրք է, բայց իրանց գիրքը չէ։ Պետք է որպեսզի ավետարանը դառնա մեր գիրքը։ Եվ ավետարանի մեջ շատ մեծ խորություններ է դրված։ Բայց այսօր ցավակ սրտի խոսքը գիտեք ինչ ասում, մի քանիսը տգետ է։ Ապրում են նրա քարոզներով, մեքենա մեջ ինչ-որ քարոզ լսեն, կանգ իրակյալվա քարոզ լսեն, դա ամեն ինչը շատ լավ է։ Որտեվ քարոզներ լսելով մեր հավատքը բարձանում է, մենք զորանում ենք, շատ ավելի ուժեղանում ենք։ Բայց գիտեք, երբ ավետարանը դառնում է քոնը, ավետարանը դառնում է քոնը, դա դառնում է ուրիշ գիրք, աստվածաշունչը դառնում է քոնը, եւ դու կարդում ես դա նամակը Տիրոջից, որ գրված է քեզ։ Երբեք մենք չենք կարող զարթունք ունենալ, մինչև խոսքը քոնը չդառնա։ Այսօր մարդիկ տգետ են փո աստծո հետ փոխհարաբերվելուց, շատ անգամ մարդիկ ման են գալիս Google-ին են հարց տալի ո՞նց հանդիպում ունենալ տիրոջ հետ եւ գիտեք ինչ Google-ը ձեզ չի կարող պատասխանել որտեղ ինքն էլ հանդիպում չի ունեցել տիրոջ հետ կարելի է որտեղ դա ինֆորմացիոն էջեր են բայց ոչ մարդկային որ կապ ունի աստծո հետ սիրելիս եթե ուզում ենք աստծո հետ տգետ չենք պետք է վերադառնանք աղոթքի կյանքին եւ անձամբ ճանաչենք տիրոջը անարակ որդին երևակայի գնաց մեղ գործես բայց հետո վերադարձավ իր հորը Եվ երևակայ այդ օրը անձամբ ճանաչեց ով է հերը, ով է հայրը։ Առաջի Պետրոս 5-րդ գլուխ 8-րդ խոսքում ասում է հետաքրիր բառեր. Արթուն արեք, հսկում արեք,
որտեղ ձեր ոսոխ թշնամին սատանան գորոս այրուցի պես ման է գալիս և որոնում թե ում կուլ կտա։ Տիրոջ խոսքը ասում է, որ արթուն եղի և հսկում արա, որտեղ սատանան գորոս այրուցի նման ման է գալիս ինչ-որ մեկին կուլ տալու համար։ Գիտեք, նա այրուց չի, բայց այրուցի նման։ Գիտեք, ես մարդ եմ, մարդու նման եմ, բայց օրինակ համար շատ հայտնի մարդիկ կան, ես նա չեմ, բայց ես մարդ եմ նույնպես։ Գիտեք, սատանան նույնպես ինքը ուզում է այրուց լինել, որտեղ այրուցը հյուդայի ցեղից միայն Հիսուս Քրիստոսն է։ Երբ որ մենք եկանք Հիսուս Քրիստոսին, գիտեք ինչ կատարվեցավ, մեր ներսում սկսեց այրուց ապրել հյուդայի ցեղից։ Բայց սատանան ման է գալի ինչ-որ մեկին կուլ տա։ Ոնց նա կարող ինչ-որ մեկին կուլ տա, կասեմ ձեզ, ստով, խապկանքով, նա խապում է, որ դու ոչին բան ես, դու պետք չես եկեղեցում, դու պետք չես ընկերությանը, քո կարիքը ոչ մեկը չունի, ընդհանրապես դու մարդ չես, չկա մեկը, որ խապված չլինի, իրականում խապված չլինի սատանական մտքերով։ Նա կապկաններ է կառուցում մարդկանց համար։ Եվ Աստծո խոսքը ինչ ասում։ Ինչից պարտվեցիր, նրան էլ ծառ այս լինելու։ Ինչից պարտվեցիր։ Որ մտքից սիրելիս դու պարտվեցիր, նրան ծառ այս լինելու։ Երբ որ դու պարտվեցիր մի մտքից, որ երբեք դու հաջողակ չես լինի, այդ մտքին ծառ այս լինելու։ Եթե դու պարտվեցիր մի ուրիշ մտքի, որ դու անհաջող ես, անհաջող ընտանիք ես ունենալու, տենց էլ կլինի։ Եթե դու պարտվեցիր մի մտքից, որ դու ոչ մեկին պետք չես, այդպես է կլինի։ Եթե դու պարտվել ես մի մտքից, որ երբեք դու չես ամուսնանա, քեզ չեն ուզի, դրանը ծառա կլինես։ Պարզապես նոր օքեք ձեր մտածելակերպը, որտեղ ինչից պարտվեք, նրանից ծառա են։ Այ այստեղ է, որ գրած է, սատանան ինչպես հզոր, ինչպես այրուց ման է գալի, որ տեսնի, թե ում կուլ կտա, բայց մենք պետք է իշխենք նրա վրա։ Կուլ մի գնացեք սատանան, նա սուտասան է և նա խաբում է քեզ։ Պարզապես ունեցի քո Աստծո խոսքը, ունեցի քո աղոթքները, եթե դու հոր այդ հարաբերությունը ունես և կարդաս Աստվածաշունչը, գիտեք ինչ կտարվի, դու կճանաչես հորը և երբեք չես ընկնի այրուցի բերանը, դու միշտ զարթունքի մեջ կնես, դու միշտ արթնության մեջ կնես, բացի դրանից դու կսկսես մարդկանց բերել դեպի Տերը։ Հզորը, երբ որ արթնացած մարդը մտքի զարթունք ստանում և հետո նա ծնում է իր նմանների։ Անարակ որդու հետ ինչ կատարվեցավ, մենք գիտենք, նա սկզբից վերածնված էր, նա ծնված էր, հետո արթնություն վերապրեց, բայց ցավոք սրտի իր արթնությունը մի ուրիշ կողմ էր գնաց, թե նա լավ չգիտեր հոր մասին, նա գնաց անարակ ձևի սկսեց ապրել իր կյանքով, բայց հետո զարթնեց, իր ուղեղը զարթնեց և ասեց, ես ինչ եմ անում, գնամ հորս մոտ, գնաց և դրանից հետո ես կարծում եմ նա դարձավ լի ովին ուրիշ մարդ և Տերը օրհնեց նրա կյանքը։ Տեսեք, երբ որ մենք արթնություն ենք վերապրում, զարթունքի մեջ ենք մենք լինում, մենք դառնում ենք արթնություն տարածողներ, ոչ թե մարդ, որ պետք է մենակ ոնց որ ասած օրորոցային երկեր երկեն, այլ ոչ, մեծանում դառնում ենք հզոր մարդ։ Երբ որ մենք գալիս ենք հավատքի մեջ, հավատքի մեջ ինչ է կատարվում, մենք երջանիկ ենք, մենք սիրով լսված ենք, բայց երբ որ տարիները անցնում, հոգնում ես, բեզարում ես, հավատալուց, եկեղեցի գնալուց, ու գիտես ինչ, ոնց որ քիչ-քիչ ննջում ես, քիչ-քիչ քնում ես, բայց հենց այդ ժամանակ, որ դու պիտի զարթունք վերապրես, որովհետև մանկությունից գնում ես դեպի մեծ կյանքը, դեպի հասուն կյանքն ես գնում մանկությունից։ Եվ դրա համար սիրներս, երբ որ հասուն կյանք ես գնում, Աստված արդեն ոչ թե քեզ օրոցը միայն օրոցի մեջ երկերը ասում, Աստված սպասում է, որ դու մի բան կանես, և երբեք հնարավոր չի անելու, եթե դու զարթունք չվերապրես։ Եսայի 60-րդ գլուխը վերաբերվում է առաջի խոսքից ու երրորդը մարդկանց, որոնք արդեն մանկությունից դուրս են եկել և ուզում են շարժվել առաջ դեպի հասունությունը։ Գրված է այսպես. «Վեր կաց, լուսավորի, լույսդ եկել է, և տիրոջ փառքը ծակել է քեզ վրա, որտև ահա խավարը ծածկել է երկիրը և մարախուղները ազգերը, բայց քեզ վրա ծակում է Տերը, և նրա փառքը երևում է քեզ վրա, և ման են գալի ազգերը դեպի քո լույսը, և թագավորները դեպի քեզ վրա ծակած պայծառությունը»։ Աստծո խոսքի մեջ, Եսայի մարգարության մեջ գրված է, «Վեր կաց, լուսավորիր»։ Տեսեք, ավետարանի մեջ, 5-րդ գլխում, լեռան քարոզի մեջ,
մենք տեսնում ենք, որ Հիսուս ասում է՝ դուք եք աղը եւ դուք եք լույսը։ Ոչ թե որ դուք օրերից մի օր կդառնաք լույս, այլ դուք արդեն կաք լույս։ Արդեն կաք աղ։ Եվ Հիսուս ասում է՝ վեր կաց լուսավորի, այսինքն եթե մենք չզարթնենք, չարթնանանք, մենք չենք կարող լուսավորել։ Եվ լույսը չի կարելի խավարի մեջ թաքցնել։ Շատ անգամ մարդիկ լույս լինելով գնում են խավարի մեջ, ավելի խավարի, ավելի խավարի մեջ։ Գիտեք, եթե խավարի մեջ ենք մտնում, մենակ մի պատճառ կա, որ կարելի է մտնել խավարի մեջ լուսավորելու համար։ Առանց լուսավորելու խավարի մեջ պետք չի մտնել։ Իսկ եթե լույս ենք մենք տանում այնտեղ, խավարը կլուսավորվի եւ մարդիկ կվերածնվեն, կդառնան հրաշալի, հզոր աստոզավակներ։ Դրա համար սիրելիներս, երբեք խավարի մեջ մաննի արի, այ խավարի մեջ լուսավորի։ Տիրոջ խոսքը ասում է, որ վեր կաց լուսավորի, որովհետև լույսը եկել է։ Լույսերը տվել են մեր խոսքով։ Մենք շատ լավ փորձ ունենք, շատեր այստեղ կհասկանան, երբ որ Հայաստանում 90-ական թվականներում լույս չկար, լույս չկար, ոչ մի բան չկար, եւ լույսը տալիս էին ընդհանրապես 1 ժամ, 2 ժամ, հիմա այնպես կյանքի իհարկե չկա, բայց դա սարսափելի էր այդ ժամանակները։ Հենց լույսերը տալիս էին, մարդիկ համ հերոստացություն են նայում, համ գիրք են կարդում, համ լվացք են անում, ինչ կար անում են։ Եվ գիտեք, պատուաններից գոռում են՝ տուն եկեք, լույսերը տվել են, լույսերը տվել են, եւ ոնց որ կյանքը նորոգվում է, մարդիկ բազում են տուն, մարդիկ գնում են տարբեր տեղեր, որտեղ լույսերը տվել են։ Գիտեք, դա մի հետաքրքիր հիշողություն է։ Այսօր Տիրոջ խոսքը ինչ ասում, լույսը տվել են, վեր կացեք, լուսավորեք, որովհետեւ մարդիկ գնում են դեպի խավարը, բայց մեզ վրա տարածակում է Տիրոջ լույսը։ Եվ Տիրոջ լույսը երևում է այս վրա։ Սիրի հավատացյալները, ես տեսեք, այսօր ես այստեղ նայում եմ, 1330 մարդ կա, 31 մարդ կա այստեղ, որ դիտում է։ Այս դասը հետո ինտերնետի մեջ կլինի և շատերը կդիտեն։ Դուք պատկերացնում եք, եթե այս 1300 հոգին պարզապես որոշում կայացնեն խավարի մեջ չմնալ ու եթե մնալ լուսավորելու համար, վերցնեն իրենց աստվածաշունչը, հենց իրենց աստվածաշունչը իրենց ձեռքը, աղոթքով սկսեն աստծո հետ ապրել, հավատացեք, մեր ազգը զարթուն կվերապրի։ Ամեն մի մարդ կարող է 1000 մարդ փոխի։ Այսօր մենք շատ ենք լինում տարբեր տեսակի պլատֆորմներում, Facebook-յան պլատֆորմում, նույնպես Instagram-յան պլատֆորմում, նույնպես TikTok-յան պլատֆորմում, տարբեր պլատֆորմներում։ Գիտեք, շատ անգամ մարդիկ ժամեր են ծախսում իրենց բոլոր Facebook-յան լուրերը նայում են, բոլոր միաս լայքերը տնում են, դիսլայքերը նույնպես դնում են, հետո գնում են Instagram, նույն մարդը Instagram-ում նույն արարողությունն անում, հետո գնում TikTok, նույն բան անում, հետաքրքրությունը եւ իր ժամերը վատնում է իրականում։ Անարակ որդին ժառանգեց անարակ ապրելով, մենք էլ այսօր վատնում ենք պարզապես սոցցանցերի մեջ, պարզապես պարապ վազվզելով։ Եթե մի օր մենք որոշում կայացնենք, ասենք ես վերցնեմ 1 ժամ տիրոջ հետ, ես վերցնեմ 2 ժամ տիրոջ հետ, կամ 3 ժամ, չգիտեմ, սկսի կես ժամից, ինչքան դու կարող ես։ Ասես, սկսի նրանից, որ ուղիղ 10 րոպե աղոթելու եմ եւ 20 րոպե աստվածաշունչ եմ կարդալու եւ գնալով շատացրու։ Դու կտեսնես, որ դու կմտնես արթնության կյանքի մեջ եւ կզարթնացնես շատերին։ Դու զարթուն կվերապրես, քո միտքը կփոխվի, քո ամեն ինչ կփոխվի։ Այսօր պետք է, որպեսզի մեր ազգը, որ ես հավատացած եմ, որ մեր ազգը քահանայական ազգ է, որ մենք կանչված ենք Տիրոջ լույսը տանելու համար։ Ես հավատացած եմ, որ մեր ազգը պետք է արթնանա, պետք է զարթուն վերապրի, վերադառնա իր աստվածաշնչին եւ իր աղոթքներին։ Սիրելիներս, եւ մենք տեսնենք աստծո փայլը մեզ վրա, հիմա ամեն մեկ ով հասնի մեզ հավախացնում, ով հասնի մեզ մի բան անում, բայց եթե խոնարհվենք, Տերը կկանգնի մեր կողքը եւ ազգերը արդեն խոսեն, որ Աստված նրանց հետ է, ոչ թե մենք համոզենք մարդկանց, որ Աստված մեզ հետ է, այ ազգերը կասեն, որ Աստված նրանց հետ է։ Գիտեք, միշտ էլ տենց ասում, սկզբից դու ես մարդկանց համոզում, որ Աստված քեզ հետ է, հետո մարդիկ համոզվում եւ իրանք են ասում, որ իրոք Աստված քեզ հետ է։ Մի երկու տեղ էլ ուզում կարդամ ձեզ։ Մատթեոս 25-րդ գլուխ խոսում է մի պատմության մասին, որը նույնպես ես սիրում եմ խոսել սրա մասին։ Այն ժամանակ նմավ է երկնքի արկածության 10 քույրերի, որ իրենց լապտերները վեր առան եւ դուրս եկան Թեսային դիմավորելու։ Եվ գիտեք, 10 քույրերի մասին է գրված, եւ գրված է, որ 10 քույրերից 5-ը իմաստուն էին եւ 5-ը հիմար էին նրանք։ Եվ տեսեք, լավ, կարդամ, լսեք։ Նրանցից 5-ը իմաստուն է եւ 5-ը հիմար։ Այն հիմարները վեր առան իրենց լապտերները, բայց
Ձեթ վեր չարան իրանց հետ, սակայն իմաստուններ իրանց ամաններում ձեթ վեր առան իրանց լապտերների հետ մեկտեղ։ Եվ երբ հեսան ուշացավ, ամենքը թմբրեցին և քնեցին, և կես գիշերին աղաք եղավ, ահա հեսան գալիս է, դուրս եկեք նրան դիմավորելու։ Այն ժամանակ ամեն կույսերը վեր կացան և իրանց լապտերները պատրաստեցին, բայց հիմաները ասեցին իմաստուններին, տվեք մեզ ձեր յուղիցը, որ մեր լապտերները հանգչում են։ Իմաստունները պատասխանեցին ասեցին՝ միգուցե մեզ ու ձեզ բավական չլինի, բայց ավելի լավ է գնացեք ծախողների մոտ և գնացեք ձեզ համար։ Եվ երբ նրան գնացին, գնելու փեսան եկա, պատրաստները նրանց հետ հարսանիք մտան և դուրը փակվեցավ։ Գիտեք, մի առակ, որ Քրիստոսը պատմեց այստեղ, կույսերի առակ է կոչում մենք, դա գրված է 5-ը իմաստուն էր, 5-ն էլ հիմար։ Եվ գիտեք, մենք շատ անգամ շեշտադրումը դնում ենք նրա վրա, թե ով է իմաստուն, ով է հիմար։ Ես երբ որ ապաշխարեցի, ես ապաշխարեցի մի եկեղեցում, որտեղ հարց է տալի, ով է հիմար է, իսկ ով է իմաստունը։ Նրանք ասում են, դե մենք իմաստուններն ենք, որտեղ մենք լցված ենք Սուրբ Հոգով։ Վերջը, ուրիշին հիմար են կոչում, մի ուրիշը, երբեք ոչ ոք եկեղեցի չասեց, որ հիմարները մենք ենք, իմաստունները նրանք։ Միշտ բոլորը գիտեն, իմաստունները իրանք են։ Ամեն եկեղեցի, որ դուք գնաք, հարցնեք իմաստունները ովքեր, իրանք մտածում են իրանք են։ Բայց փաստը գիտեք այստեղ ինչումն է, որ հիմարներն էլ իմաստուններն էլ իրար հետ քնել են։ Երկուսն էլ քնած են։ Եվ խոսքը, այս առակը գրված է նրա մասին, որ չքնել։ Բայց եթե մեկը օծված էր, մեկը օծված չէր, մեկը օծված էր, ոնց որ ասես, քնած էր օծված, մյուսն էլ օծված էր քնած, մյուսն էլ առանց օծության էր քնած։ Բայց այստեղ ես ում շեշտադրումը դնեմ, գիտեք ինչի վրա, որ մի մեջ ձայն եկավ, աղաղակ և արթնացրեց։ Այսօր մեր դիրքը ոչ պետք լինի օծված քնած կամ էլ չոծված քնած, ոչ մի կույսի մեջ չպիլի։ Պետք է մեր դիրքը լինի արթնացնողի մեջ։ Կույսերը դա եկեղեցու խորհրդապատկերն է։ Հիմա եկեղեցում մեկը օծված է, մեկը օծված չի։ Մեկը շատ յուղ ունի, մեկը յուղ չունի, մեկը խոսքը լավ գիտի, մեկը չգիտի, բայց փաստը գիտեք ինչում նա, որ բոլորն է քնած են։ Եվ գրված է, որ աղաղակ եղավ և արթնացրեց։ Այսօր, սիրներս, մեր ժամանակ է եկել է, ոչ թե քնենք, այլ աղաղակենք տիրոջը, որտեղ ով որ լսի տիրոջ ձայնը, նա կփրկվի։ Վերջի տեղը, որ ուզում կարդամ, Մատթեոս 25:13-ն է, այդ արթուն կացեք, որտեղ չգիտեք, ոչ օրը և ոչ ժամը, որ նրանում մարդի որդին կգա։ Գիտեք, մենք այսօր արթնացել ենք կամ գնում ենք քնելու, վաղը կարթնանանք, մենք ունենք մեր ծրագրերը, գնանք աշխատանքի կամ սովորելու կամ դասերի, բայց չգիտեք, միգուցե վաղը արթնանանք և տերը գա, մեկը կասի, օ, ինչ լավ կլիներ, որ տերը գար։ Բայց դու նշանակում ես, որ տիրոջ գալը նշանակում է վերջ, եւ դու չես կարող ինչ-որ բան անես տիրոջ համար, դու չես կարող մեծ գանձեր հավաքես այնտեղ երկնքում, ու եթե դու, իհարկե մենք բոլորս ուզում ենք, որ տերը գա, շատ ենք ուզում, որ տերը գա, բայց նույնպես ուզում ենք մենք երկնքում գանձեր ունենալ, ուզում ենք երկնային պսակ ունենալ։ Եկեք այսօր այս կարճ կյանքի մեջ, այս կարճ տարիների մեջ պարզապես հետ դնենք հին կյանքը և նոր կյանքով ապրենք, նոր ձևի նորոգվենք, ոնց որ անարակ որդին օրից մեր վերադարձավ, եկեք վերադառնանք։ Հիմա սիրներս, ինչ որ ես զգում եմ, դուք ինձ դիտում եք, կան մարդիկ այստեղ խորասուզվել են ճաճի մեջ, դու ճաճի մեջ ես, և դու գիտես հիմա քեզ ավերաբերվում, այնքան մեծ բռնվածություն ունես ինտերնետային պորնոգրաֆիայից, մութ գործերից, այստեղ հիմա ինձ մի հատ տղա է նայում, որ դու կապված ես թմրամոլությունից, դու մարիխուանա ես ծխում, տարբեր թմրադեղեր ես օգտագործում, չնայած դրա հետ միասին դու հավատացյալ ես, լսեք, տիրոջը մի փոխեք, տիրոջը մի դաղաճանեք, ոչ ծխախոտի հետ, ոչ խմիչքի հետ, ոչ թմրադեղերի մեջ հետ, ոչ վատ էջերի հետ, տիրոջը մի դաղաճանեք, և դու կտեսնեք, դու կդառնաք զարթունքի մարդ։ Գիտեք, Աստծո հետ կյանքը, հավիտյան այս կյանքը ժամանակավոր, ինչքանով իմաստուն կլինի հավիտենականությունը փոխենք ժամանակավորի հետ։ Պատկերացրեք, եթե ժամանակավոր քեզ մի հատ տուն տվեցին, մի հատ փոքրիկ բնակարան, նեղ,
ինչ որ փուճուր։ Եվ դու գիտես Հավիտյան մի հատ տեղ կա, որտեղ լճով, բնով մի հատ լավ տեղ կա։ Դու որը կընտրես, հավիտենականությունը թե ժամանակավորը։ Սիրելի եկեղեցի, սիրելի Աստծո ժողովուրդ, մի ընտրեք ժամանակավորը, ընտրեք Հավիտյանը։ Իմացեք Աստծո զորությունը այստեղ ձեզ ազատագրելու, բարձրացնելու համար։ Ինչպես անորակ որդուն ներեց, այնպես է ձեզ անելու։ Պարզապես արթնացեք սիրելիս, հայ ժողովուրդ, արթնացեք, ես ու իրականում կոչ անեմ։ Սիրելի իմ հայ ժողովուրդ, մեր պապերը վերածնվեցին Քրիստոսի մեջ, դուք էլ երևի, բայց այսօր եկել է ժամանակ, որպեսզի մենք զարթունք վերապրենք։ Զարթունքը դա միայն հոգևոր չի, զարթունքը մտքի մեջ է, զարթունքը մեր մարմնի մեջ է։ Եկել է ազգային զարթունքի ժամանակը։ Մենք ամեն օր մտածում ենք, ոնց պետք է հեղափոխություն անենք։ Լսեք, հեղափոխության ժամանակը չէ, զարթունքի ժամանակը հիմա։ Մեր ազգը պետք է զարթնի և արթնանա, և Աստծո զորությունը կտեսնի, ամեն տեղից կգա մեզ վրա։ Եվ ուզում ասեմ քեզ, խաղաղություն Հայաստան, խաղաղություն իմ երկիր, խաղաղություն հայ ժողովուրդ, եղ իր զարթունքի մեջ։ Եկեք աղոթ կանենք և այս աղոթքով վերջացնենք, Աստծո զորքը ձեռքը և զորությունը ձեզ վրա լինի։ Հայր իմ Աստված Հիսուս Քրիստոսի անունով աղոթք եմ անում իմ սիրելի ժողովրդի հետ և խնդրում եմ Տեր իմ Աստված, որպեսզի ամեն մեկ այսօր զարթունք վերապրի Տերին։ Եթե ծնված չի, վերծնվի, արթնանա, զարթնի Տեր իմ Աստված և քո ծառան դառնա, Հոր որդու և Սուրբ Հոգու անունով։ Ամեն։ Սիրելի Տիրոջ, օրհնությունը ձեզ վրա լինի, գրկում եմ ձեզ շատ, եղեք զարթունքի մեջ, իմացեք Հիսուսը կանգնած Թակումա Տեր քո սրտի դուռը, բացիր և նա այդ կյանք ունենաս։ Մի բան էլ ասեմ, երբեք մի ասա Հիսուսին, այ եթե աղոթեմ եսի կլնի կամ ինչ-որ մեկին, այսքան տարի աղոթում եմ չի լինում, այսքան տարի կարդում աստվածաշուն չի լինում, սպասումները տանի, թող Տերը քեզ տա, մի գուցե քո սպասումները լավ տեղ քեզ չեն տանի, մնա Աստծո հույսին, ինչ վիճակում էլ եղի լինես, երջանիկ եղի այդ վիճակում, Տեր օրհնի ձեզ, սիրում եմ ձեզ և գրկում եմ ձեզ, ամեն։